Բարև ձեզ, Արեմմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով հայկական կողմը թույլ տվեց ադրբեջանցի խաղաղբնակիչներուն Գարճամ գետով մոտենալու Քյունութի քերեսմանատեղին։ Արիդուն և Սպիրկ ամարային թբրոց ծրագիրները պիտի համատեղվին և հանդես գան նոր ձևաչափով։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու և Թուրքիո պաշտպանության նախարարները քննարկած են համատեղ գործողության հնարավորությունը Սուրիո մեջ։ Արաբական երկիրները խնդրած են ՄԱԳ-ի մեջ քննարկելու Պաղեստինցիներու պաշտպանության փանացևը։ Իդլիբի մեջ օդային հարվածներու հետևանքով 45 խաղաղբնակիչ զոհված է ՄԱԳ։ Խոսրովի անդարի մեջ տեսակրած են Կովկասյան ընձառյուծը։ Ադրբեջանական կողմը հունիսի 6-ին և 7-ին դիմաց է Հայաստանի Հանրապետության զինված ուժերու հրամանատարության, խնդրելով թույլատրել որոշ քաղաքացիներու մոտենալու Քյունութ ավերակ բնակավայրի հարավային Արվարձանի քերեսմանատեղիներուն։ Այսօր մասին հայտարարած է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արձերուն Հովաննիսյանը։ Նման խնդրանք այդ հատվածի մեջ ադրբեջանական կողմը հայտնած է առաջին անգամ։ Հայկական կողմը հավատարիմ ըլալով մարդասիրական չափանիշներուն և մշտապես կատարելով լարվածության թուլացման քայլեր, համաձայնած է թուլադրել խաղաղբնակիչներուն Գարճամ գետով մոտենալու քերեսմանատեղին, քրած է ան։ Հայաստանի Հանրապետության Սպիրկի նախարար Մխիթար Հայրապետյանը խոսած է 2018 թվականի Արիդուն, Սպիրկ ամարային թբրոց, Իմ Հայաստան, ամենախոշոր ծրագիրներու ճակատագիրներու մասին։ Նախարարը նշած է, որ ծրագիրները չեն թատրելու, բայց պիտի ներկայանան նոր ձևաչափով։ Ծրագիրը կգրե որոշ ձևաչափի փոփոխություն, այն է, Արիդուն և Սպիրկ ամարային թբրոց ծրագիրները պիտի համատեղվին և ներկայացվին նոր ձևաչափով։ Արիդուն և Սպիրկ ամարային թբրոց ծրագիրները պիտի դառնան մեկ ծրագիր, որ փաղկացած ըլլա քանի մեթորիկներ է՝ գրթական, վերապատրաստման և ճանաչողական մասերը։ Ծրագիրը պիտի ըլլա 20 օրյա և նախնական, այն պիտի մեկնարկե օգոստոսի 10-ին, նշած է Հայրապետյանը և ավելացուցած է, որ հարաճիգա 5 օրերուն վերջնական դեսքի պիտի բերվի ծրագիրի փոխանցական մասը։ Ավելի վաղ Սպիրկի նախարարությունը Արիդուն, Իմ Հայաստան, Պարադոն և Սպիրկ ամարային թբրոց ծրագիրներու իրականացման ժամկետները հետաձգած էր անոնց մեջ գաշարակերություն հնարավորությունը բացառելու նպատակով։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարար Ջեյմս Մեթիսը և անօրթուրք գործընկեր Նուրեթին Ջանիկլին քննարկած են իրենց համատեղ գործողության հնարավորությունը Սուրիո մեջ ու պայմանավորված են ամրապնդելու ռազմական համագործակցությունը։ Այսօր մասին հայտնած է Բենդակոնի պաշտոնական ներկայացուցիչ Դանա Ուայթը։ Նշված է, որ փանակցությունները տեղի ունեցած են ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարներու հանդիպման միջոցին։ Աղբյուրի հաղորդմամբ կողմերը պայմանավորված են նաև շարունակելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու և Թուրքիո ռազմական համագործակցության ամրապնդումը։ Հիշեցնենք, որ օրերս Ամերիկյան Միացյալ Նահանգները և Թուրքիան հաստատած են Սուրիական Մամփիջի իրավիճակի կարգավորման ճանապարհային քարտեզը։ ՄԱԳ-ի գլխավոր վեհաժողովի 72-րդ նստաշրջանի նախագահ Միրոսլավ Լայչագը արաբական երկիրներեն ստացած է Պաղեստինին վերաբերող արդագարգ հատուկ նիստ գումարելու և փանացևը քննարկելու խնդրանքը։ Զոր մայիսի վերջին անվտանգության խորհրդի մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգները արգելափակած էր։ Այսօր մասին կհայտնի ՄԱԳ-ի առընթեր պաղեստինցի Տիդորդ Ռիադ Մանսուրը։ Թիվանակետը հայտարարած է, որ ՄԱԳ-ի գլխավոր վեհաժողովի նախագահին նամակներ հանձնված են Արաբական պետություններու լիգայի և Իսլամական համագործակցության գազմագերբության կողմէ, որոնց մեջ խնդրած են վերականգնել արդագարգ հատուկ նստաշրջանը։ Մանսուրը նաև նշած է, որ հարաճիգա հանդիպման պիտի քննարկվի Փանացևի նախագիծը, որը փոխանցագությունը կգրկնե Ամերիկյան Միացյալ Նահանգներու կողմէ արգելափակված քրության թրույթները։ ՄԱԳ-ի մեջ հայտարարած են Սուրիո Իդլիբ նահանգի մեջ օդային հարվածներու հետևանքով 45 զոհի մասին։ Համաշխարհային գազմագերբութենեն հավելած են, որ հայտնի չէ, թե ով իրականացուցած է հարձակումը։ Մարդասիրական հարցերը համագարկող վարչությունը գզեգուցե, որ 3 բազմաթիվ օդային հարվածներ իրականացված են Զարթանակ գյուղին վրա, որոնց հետևանքով 45 խաղաղբնակիչ զոհված է։ Հայտնած է ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Թյուժարիգը։ Անոր խոսքով իրենց տեղեկություն հաղորդած են միանդուժածներու մասին և իրենք պատկերացում չունին, թե ով գրնա կանգնած ըլլա հարձակման ետին։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը հայտարարած էր, որ մարդու իրավունքներու Սուրիական Տիտորդական Գետրոնի հաղորդումներն առայն, որ ռուսական ինքնաթիռները հունիսի 7-ին օդային հարվածներ իրականացուցած են Զարթանա բնակավայրին վրա, չի համապատասխաներ իրականության։ Խոսրովի անդար Պետական արգելոցին մեջ հերթական անգամ նկարահանված են Կովկասյան ընձառյուծը։ Այսօր մասին կխոսին արգելոցի թիմադեդրի Էջին։ Բնության կանցը հերթական անգամ Խոսրովի անդարի մեջ ֆոտոդագարտներ նկարահանած են Կովկասյան ընձառյուծին, գսվի արգելոցի Էջին եղած քրարման մեջ։
Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մշեցի եմ մշեցի ստեղծագործությունը Ռուբեն Սասունցի կատարմամբ։ Դեսահոլովակյան փոխսական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեցեն։ Մնացեք խաղությամբ։